Ով էր, որ առաջադրվեր ազգային ժողովի նախագահի պաշտոնում, Կազմիր Դագալուսակյան, թե հանրապետական կուսակցությունից որևէ այլ մեկը, որևէ փոփոխություն օրենսդիր իշխանության, ուրեմն գործառության մեջ սպասել հնարավոր չէ, եւ դրա մասին չափազանց հստակ ազդակներ եղել են թե մինչ այս տարբեր խոսնակների առաջադրման ժամանակ եւ թե նաեւ այժմ։ Ըստ էության, ներկայիս խորհրդարանը մեկ առաքելություն ունի՝ լինել կառավարության օրենքների դակիչը։ Ցավոք սրտի, այն ինչ ստանդարտության մեջ ամրագրված է եւ այն ինչ մենք տեսնում ենք ժողովրդավարական երկրներում, որպես ինքնուրույն իշխանության ճյուղ, որը կարող է նաեւ ժամանակ առ ժամանակ լուրջ հակակշիռ լինել եւ ընդհանրապես միշտ հակակշիռ լինել գործադիր իշխանությանը, մենք դա չենք տեսնում, որովհետեւ տվյալ պարագայում գործում են ոչ թե ինստիտուցիոնալ շահերը ազգային ժողովի կամ կառավարության, որոնք օբյեկտիվորեն ցանկացած երկրում ստիպում են հակադրվել այդ երկու ինստիտուտներին, միմյանց վերակշռել եւ հակակշռել, այլ գործում են կուսակցության շահերը, եւ որի արդյունքում, ինչպես գործող իշխանությունն է իշխող կուսակցությունն է հայտարարում, իրենք մեկ թիմ են։ Բազմաթիվ անգամներ նախորդ գումարման խորհրդանում առիթ է եղել քննադատելու այս մոտեցումը, որ նույն թիմ լինել դա չի նշանակում ամենևին լինել միմյանց կցորդ, եւ ազգային ժողովը որպես ինստիտուտ իշխանության ճյուղ ունի իր ինստիտուցիոնալ շահերը, որոնք միանգամայն այլ վարքագից են պարտադրում ազգային ժողովի պատգամավորներին եւ նաեւ ամբողջ ազգային ժողովին միասին վերցրած։ Ցավոք սրտի, գնալով խորանում է պրոբլեմը, եւ այո, Գալուս Սահակյանի ղեկավարությամբ ազգային ժողովը կատարելու է նույն գործառույթը, ինչ կատարել է Հովիկ Աբրահամյանի ղեկավարությամբ ազգային ժողովը կամ Սամվել Նիկոյանի ղեկավարությամբ ազգային ժողովը, որովե տարբերություն սպասել չի կարելի, որովհետեւ չեմ կարծում, թե Գալուս Սահակյանի ղեկավարած ազգային ժողովում օրինակ պատգամավորների հեղինակած օրենքի նախագծերը ավելի շատ են լինելու, քան կառավարության նախաձեռնությունները, կամ ազգային ժողովը ունենալու է այնքան իշխանություն եւ լիազորություն, որպեսզի հակադրվի ուրեմն կառավարության վերած օրենքի նախագծին։ Թերևս կեսատոշակային ռեֆորմների մասին ուրեմն օրենսդրական փաթեթը լավագույնը ցույց է տալիս ազգային ժողովի կառավարության փող գործակցության որակը, այսինքն այդ պրոֆիլն է տալիս, որ ըստ էության Հովիկ Աբրահամյանը կարող էր նախկինում ապահովել կողմ քվեարկություն ամբողջ ազգային ժողովի այդ փաթեթին, եւ այսօր լինելով վարչապետ ուղղակի փորձել նաեւ հանդես գալ դեմ պարտադիր բաղադրիչին։ Այսինքն բոյկոտը ավելի նպատակահարմար է այն առումով, որ հանրապետական թեկնածու չլինի այժմ նախագահը։ Ոչ, ես ընդհանուր առմամբ չեմ ողջունում ընդդիմադիր եւ ոչ իշխանական կուսակցությունների որդե գրած մոտեցումը։ Մենք նախկինում մշտապես նման առիթները, որքան էլ դիտակցել ենք, որ օրինակ մեր թեկնածուն չի հասնելու, այնուամենայնիվ օգտագործել ենք հանրության առջև մեր տարբերությունը ցույց տալու եւ ազգային ժողովի իրական դերի եւ իրական գործառույթների մասին խոսելու համար։ Նախկին խորհրդարաններում մենք օրինակ ունեցել ենք թեկնածուններ եւ փոխնախագահների համար, որոնք թափուր էին դառնում այս կամ այն տեղափոխության արդյունքում, եւ նաեւ ազգային ժողովի ղեկավարի նախագահի թափուր մնացած տեղերի համար։ Մենք այդքան միամիտ չենք, որ չհասկանայինք, որ օրինակ 6 պատգամավորով հնարավոր չէ ունենալ ազգային ժողովի նախագահ, բայց մենք մշտապես նման առիթները օգտագործել ենք ցույց տալու համար եւ մեր քաղաքական տարբերությունը իշխող մեծամասնությունից, եւ նաեւ այդքան հեշտ չզիջելու այդ պաշտոնը։ Ես մի բան եմ ուղղակի զարմանում, նախորդ